հաջողությունների համար, ձեր աշխատանքի համար եւ ձեզ մաղթում եմ հաջողություններ ձեր կյանքում, հուսով եմ, որ մենք գալի ուսումնական տարում մեր աշխատանքները կվերսկսենք, երբ որ կսկսեք ուսումնասիրել արդեն մեկ կուրս բացը, դուք արդեն ունեք beginner եւ elementary level-ների, հա, համապատասխան դերիքներ, մենք կսկսենք շարունակել pre-intermediate մակարդակի մեջ մեր աշխատանքները բոլորիդ, մաղթում եմ հաջողություններ ձեր ուսումնասիրման մեջ։